զրույցը պետքա պատրաստվել։ Վերջ։ Հաստորեն ժամը շփոթել էի, ոչ թե 2 ժամ ուշացել եմ, այլ 2 ժամ շուտ է։ Բարև ձեզ, այսօրվա մեր հյուրն է շատ լավ մարդ, շատ լավ դերասան, արտիստ, Կոստյա Մելիքյանը, բարև ձեզ Կոստյա։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Լավ, դուք ինչպես եք։ Շատ լավ ենք, շնորհակալություն։ Վերջապես հանդիպեցինք։ Այո, ճիշտ եք։ Դուք պատրաստ եք։ Պատրաստ եմ։ Դե ինչ սկսեցինք։ Առաջի հարցը մենք կտանք ձեզ, այսինքն կենսագրության հարցեր։ Ինչպես սկսվեց ձեր ճանապարհը որպես դերասան եւ հումորային բլոգեր։ Դա փոքր ժամանակ, երբ որ ես ապրում եմ Շամշադինում, ես արմատներով Շամշադինից եմ։ Ու տելևիզորով երբ որ ցույց են տալիս մեր բակը, ես անընդհատ հեռուստացույցի դիմաց sense նստած երեխայի նման sense նայում էի ու երազում էի հանդիպել օրինակ Լալա Մնացականյանի հետ, Ռաֆայել Քոթանջյանի հետ ու երբ որ ընդունում եմ թատերական ինստիտուտ գուշակեք իմ դասախոսները ովքեր են։ Հենց նրանք Լալա Մնացականյանը, Ռաֆայել Քոթանջյանը։ Այո։ Ու իրանք իմ մեջ ավելի շատ սերմանեցին սեր դեպի թատրոն։ Կինոն այդքան էլ չէ, բայց սեր դեպի թատրոն ահա որ մեծ է։ շնորհակալություն։ Հաջորդ հարցը։ Ինչպես եք ընտրում ինչ-որ կերպար, որը պետք է մարմնավորեք։ Ձեր սոցցանցերում։ Շատ լավ։ Նայեք, ես որպես դերասան, երբ որ փողոցում քայլում եմ կամ Երևանի սրճարաններից մեկում նստած եմ լինում, ես ուղղակի չեմ դուրս կամ միջորդելիքս չեմ ուտում։ Ես պատուհանից ուղղակի նայում եմ մարդկանց, ռեստորանում նստած մարդկանց, վերցնում եմ իրանց կերպարները, ու երբ որ թատրոնում ներկայացում ենք բեմադրում, ասում են, այ ես ինչ կերպարը, ես արդեն հիշում եմ, որ այնտեղից նայել եմ, պես կերպար տեսել եմ միջոցի, ու վերցնում եմ, ասում եմ, այս է, Շնորհակալություն։ Ինչպիսի նախագծեր եք պատրաստում ներկայացնել ապագայում կամ հումորային վիդեոներ, որը կհետաքրքրի մեր հեռուստատեսողներին։ Նայեք, հումորային վիդեոները, այդ հումորային բլոգինգով, որ զբաղվում եմ, իմ բոլոր ընկերները գիտեն, որ ես նմանակումներ կարողանում եմ լավ անեմ։ Ես չեմ ընտրում, իրանք են ինձ ընտրում ուղարկում այդ վիդեոները ու ասում եմ, որ խնդրենք իրա նմանակումը կանեք։ Իսկ թատրոնում, ֆիլմում առայժմ առաջարկներ չունեմ ու եթե ունենամ հիմա չեմ էլ հասցնի, որովհետև թատրոնում ունենք 2 ներկայացման պրեմիերա։ Դուք գիտեք ինչ դժվար է թատրոնում ներկայացումներ բեմադրելը, ինչքան ժամանակատար է։ Եվ պլյուս դրան մենք մարզերում, մեր թատրոնով մարզերում երեխաներին դասավանդում ենք անվճար։ Սյունիքի մարզում, Տավուշի մարզում, Գեղարքունիքի մարզում, շատ մեծ խմբեր ունեմ, 10-ից 17 տարեկան երեխեք ունեմ, իրանք իմ երեխեքն են, ու դասավանդում եմ դերասանի վարպետություն, բայց հիմա մի քիչ շատ խառն է, էլի։ Դու մեր հետևորդներին կհետաքրքրի թե դուք որ թատրոնում եք ներկայիս պահին եւ որն է ձեր թատրոնում։ Ես թեք թատրոնում եմ։ Ինքը արդեն 6 տարվա թատրոն է, եթե չեմ սխալվում։ Մենք ունենք քիչ դերասաններ, մոտ 6 հոգով ենք եւ մեկ ռեժիսոր։ Բեմադրություններ ենք անում եւ մանկական եւ մեծերի համար
Այդքանը։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը։ Դուք նշեցիք, որ ունեք սիրված դերասաններ, բայց դուք չնշեցիք, թե ունեք ինչ-որ սիրված բլոգեր, ասենք, որին դիտում եք ու իրանից ստանում եք մոտիվացիա։ Կամ դերասան, որից ոգեշնչվել եք դառնալ։ Դերասանները նշեցի։ Բլոգերները դե բոլորս էլ գիտենք Reel թերթելուց կամ TikTok նայելուց վերում են բլոգերներ ու նայում ենք կառուցնացնեմ երևի 2 հոգու կամ 1 հոգու ում վիդեոները իրոք սենց նայում խնդում եմ ոգեշնչելու բան չկա, որ մեկս մեկով էլ կարող են ոգեշնչվել, կամ չգիտեմ Աշոտի վիդեոներն եմ նայում, բայց մենք իրար չենք հետևում ՀՎՆՍ-ի թե Հավայի։ Աշի։ Աշ Հավայի, հա։ Իրա վիդեոներն ա միշտ իմ TikTok-ի ռեքերում բերում ու նայում եմ։ Շնորհակալություն եւ եկանք հասանք տրամաբանական հարցերին։ Սկսենք առաջինից։ Սկսենք։ Որ ձեռքով է հարմար խառնել թեյը։ Իրականում տրամաբանական հարցերից ես միշտ հեռու եմ եղել։ Որ ձեռքով Հարմար է խառնել թեյը։ չգիտեմ։ Իրականում այն ձեռքում, որտեղ գթալն է, քանի որ գթալով հեշտ է խառնելը։ Երկրորդ հարցը, որ ապսեից հնարավոր չէ որևէ բան ուտել։ Այդ մեկը գիտեմ հեշտը։ Ասեք։ Իրականում այդ մեկը գիտեի, որը որ դատարկ է։ Ճիշտ է, բրավո։ Ու ասենք, որ մեր նախագծերում գոնե եթե մեկ միավոր հավաքում եք, դուք արդեն հաղթող եք, բայց ձեր էլի փուլեր կան։ Վստահ եմ էլի կհավաքեք։ Ես էլ։ Հիմա անցնում ենք մանրադիտակի փուլին։ Մենք ձեզ ուղարկում ենք մրգի կամ բանջարեղենի մանրադիտակով արված նկար եւ դուք պետք է գուշակեք ինչ միրգ կամ բանջարեղեն է դա։ Առաջին նկարը հիմա ուղարկենք։ Այս գարեջրի պղպջակները։ Բայց սա գարեջուր չէ, եւս փորձեք։ Չէ, միրգ եւ բանջարեղեն։ Միրգ եւ բանջարեղեն։ Բայց շատ նման է գարեջրի պղպջակների։ Մանգո։ Ցավոք ոչ, շատ ծիրաններ։ Պատասխանեցիք։ Հայկական ծիրանվանդական, այո։ Չէ, Նուրա։ իրականում սա սմբուկներ։ Սմբուկ։ Այո, սմբուկը ունի այս տեսքը։ Ինչքան է զարմանալի է, բայց մանրադիտակի տակ այս տեսքն ունի։ Մի վարկյան, ես շոկի մեջ եմ, մի վարկյան։ Երկրորդ լուսանկարը, որ ուղարկել եք, սա սմբուկն է մանրադիտակով։ Այո։ Իսկ մյուսը ծիրանն է։ Այո։ Մոլոդեց։ Այս տեսքն ունի մանրադիտակով։ Ճիշտ է, զարմանալի է, բայց դե։ Իսկ հիմա ինտելեկտուալ հարցերի փուլն է։ Աֆրիկայի ամենաբարձր լեռը ո՞րն է։ Շատ հեշտ է, ես գիտեք ճաշկարագրությունից շատ լավ եմ եկել դպրոցում։ Դե։ Ասել։ Եմ հիշում իր բարձրությունը 5800 թենտը։ Ասեմ ինքը նման է մեր Արարատ լեռանը, իր վրա միշտ ձյուն է, ու ես երբեք այդ բառը չեմ կարացել ասել, Կիլիմանջարոն է։ Այո, ճիշտ է։ Դուք այս դժվար հարցին շատ հեշտ պատասխանեցիք։
Բրավո։ Ասենք հաջորդ հարցին երբ է ծնվել Մհեր Մկրտչյանը։ Առաջին տարբերակ 1930 թվական, երկրորդ տարբերակ 1921 թվական եւ երրորդ տարբերակ 1931 թվական։ Շատ ամոթ կլինի, որ ես այդ հարցին չկարենամ պատասխանեմ։ Ինքը ծնվել է 1930 թվականի հուլիսի 4-ին։ Այո, դուք ճիշտ եք։ Եվ մահացել է 1993 թվականի դեկտեմբերի 29-ին։ Ճիշտ եք, բրավո։ Իսկ հիմա անցնում ենք հաջորդ փուլին, որի անունն է ծանոթ անծանոթ։ Մենք ձեզ ուղարկում ենք առաջինը ծանոթ անձի աչք եւ դուք պետք է գուշակեք, թե ով է այդ աստղը, եւ երկրորդը մենք ձեզ ուղարկում ենք հայտնի տեղանքի մի վայր եւ դուք պետք է գուշակեք այդ վայրը, որ Ալբոմի տեսնեմ ուղարկեք։ Ուղարկել ենք։ Երեխեք ոչ մեկի աչքը մտած չկամ, չեմ կարող ասեմ։ Հուշումներ չկան։ Չէ, հուշումներ կան, իրականում ինքը շատ հայտնի սիրված դերասան է, հիմնականում սիթքոմներում ենք մենք իրեն տեսնում, շատ արտիստիկ շոտրով դերասան է իմ համար։ Այժմ անգամ նա աշխատում է, այսինքն դեռ գործում է Այսպես ոլորտում։ ինքը շատ հայտնի դերասան է։ Ինքը երգում է, լա։ Այո։ Այո, Երաժշտական Աղեք հուշում տա։ Այո, այո, երաժշտական եւ թատերական։ ամուսնացած է։ Այո, երեխաներ։ Երեխաներ։ Այսպես ինչքան հուշում տվենք, չէ, արդեն էլ չեն կարող, պետքա գուշակեք։ Իրականում ինձ թվում է կամ ինքը Միհիրան Ծառուկյանն է, որ դպրոցում է, ինչքան որ տեղյակ է։ Սիթքոմում նկարվում Միհիրան Ծառուկյան։ Ցավոք ոչ։ Սա Գրիգոր Դանելյանն է։ Գրիգոր Դանելյանն է։ Երեխեք մեր բոլոր եկեղեցիների գմբեթները նույն քարից են, նույն գույնի են շատերը։ Չեմ կարող ասեմ։ Սենց ասեմ, շատ հայտնի է, շատ սիրված է, ու սենց ասեմ, դուք իրան նենց չեք կարող էլի չիմանաք, ինքը քիչ բան է էլի, Հայաստանի հայտնի Կարերը որ տենում են, ինձ մի քիչ նվանացնում է Գեղարդի վանքին։ Այո, դուք ճիշտ եք, Գեղարդի վանքն է սա։ Բայց իր անունը ոնց է, իր անունը Սուրբ Հենց Չէ, սուտ է, հենց իրան Գեղարդին վանք։ Մերսի շատ երեխեք, տեսեք, ջայներից ավելի շատ մանես։ հիմա մենք ձեզ կուղարկենք հայտնի ֆիլմից հատված եւ դուք պետք է փորձեք Գդրավ, թելը գդրավ։ Գուշակեցի, պետք է անունը ասեմ անպայման։ Այո։ Իրականում ասեցի շատ հայտնի ֆրազա, սա կտորմը երկինք ֆիլմն է, Դուք ստացաք եւս մեկ միավոր։ Այս ծափարությունները ձեզ, դուք արդեն հաղթող եք։ Եվ անցնում ենք վերջի փուլին, եւ այս վերջի փուլի անունն է հաղորդումը ավարտենք հումորով։ Կխնդրենք ներկայացնել մի հետաքրքիր դեպք ձեր կյանքից, ձեր կարիերայից։ Վերջերս ներկայացման պրեմիերաներ մեր ու մենք քանի որ գնում ենք դաս ենք տալիս, մնում ենք հյուրանոցներում, օրինակ Սյունիքում, Սյունիքի երեխաների համար որ գնացել ենք դաս տալու, մնացել ենք հյուրանոցում ու մենք պետք է այդ մի շաբաթվա ընթացքում եւս փորձեր անեինք, էլի որ գայինք պրեմիերան խաղայինք, որպեսզի ներկայացման փորձերը հետ չմնեին։ Ու ես այդտեղ խաղում եմ սիրամար։ ու չգիտեինք որ հյուրանոցի այդ հարկում էլի մարդիկ կան մնացող։ Սիրամար քակած, պոչը դրած հյուրանոցի այդ հարկի ֆոյեում իմ համար խաղում եմ, մեկ էլ հետ եմ գնում, ընկնում եմ ինչ որ մի հատ չաղ ջաջայի գիրք։
ու ինքը ասեց մայքով դուրս է եկել տենա որ էդի շխորային էդի շոկոլադ է ու ես նայում եմ իրան փոչը ձեռը ասեց դրանց ինքը նայում է ինձ այսինքն կներեք խոսքով տենց այդ բանը շատ խանգարում էր Շնորհակալություն շատ, իսկ սիրելի հետևորդներ նշեմ, որ այսօրվա մեր հյուրն էր սիրված բլոգեր, ճանաչված դերասան, լավ մարդ, Կոստյա Մելիքյանը, շնորհակալություն, որ ինձ ու մայրին չմերժեցիք։ Ես չեմ տենց գովում, մերսի շատ։ Ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնեմ։ Ուզում եմ ձեր գործին լիքը հաջողություններ մաղթեմ։ Շնորհակալություն շատ։ Երբեք իրոք չհուսահատվեք։ Ամեն մի վատ բանից չասեք, ով դե լավ է, ոչ մի բան էլ չենք անում։ Ոչ, միշտ արեք։ Միշտ։ Շնորհակալություն շատ, անչափ շնորհակալություն։ Չհուսահատվեք։ Շնորհակալություն շատ, հաջողություն։ Ինչ հարգելի հետևորդներ, եթե ձեզ դուր են գալիս մեր վիդեոները, կարող եք մեզ հետևել եւ Instagram-ում, եւ TikTok-ում, եւ նաեւ YouTube-ում, գրելով Մհեր Գրիգորյան, Նարեկ Ղազարյան։ Էջերը էկրանին է, մեր երկուսի։ այստեղ։ Դե ինչ հաջողություն։ Ստեսություն։